Շնորհակալություն ուժեմ։ Ուրեմն, քանի որ մենք ստորսությամբ ենք զբաղված, պետք է ամեն վարկյանին իրենց ասացի դիմացը սուտը Երևան։ Ամեն վարկյան։ Մենք ընդհանրապես սովոր ենք դա համացանցով անելու, բայց ինչի ոչ, եթե ողջ առողջ կանգնած ենք մենք մեզնով եւ համացանցն էլ կնդրկի դա, դա էլ կլինի։ Եվ որևէ պարագային այդպես է լինելու։ Իմիջայլոց ես ուզում եմ, այստեղ մեր Կարլենն է, Կարլենի ազգանունը չեմ հիշում։ Կարլեն ջան, հիվանդանոցում էր, ծեծ ու ջարդի ենթարկված, Կարլեն։ Այստեղ էլ Կարլեն է, անցյալ օրը ոստիկանական բռնության ենթարկված նաև, հիվանդանոցում եմ իրեն տեսել, իմիջայլոց այցելել ենք հիվանդանոց, ում որ հնարավոր է եղել, եւ լավ, երևի կլսի կամ գնացել է։ Նիկոլայը, որ խոսում ենք Նիկոլայի մասին, հիվանդանոցում գտնվելուց, ինքը ռազմական բժիշկը, կարծեմ ասել եմ այս մասին, եւ իրեն հանդիպել եմ Ստեփանակերտում հոսպիտալում պատերազմի ժամանակ, երբեք չլքեց հոսպիտալ այդ տղան։ Ստեփանակերտը էվակուացրեցին, բայց նա մնաց այնտեղ։ Եվ այսօր ոստիկանական ոտքերի, հայերեն ասած քացիների հետքերն են իր վրա եղել, եւ դրանք բոլորը նկարված են։ Մեր Դանիել Սարգսակյանին տեսել եք գլուխը բացված եւ այլն։ Պարզ կանգնած Հրայր Սարգսակյանին ուղակի գողացել են առաջ շարքից, ծեծով ջարդով տարել։ Այս բոլորը իր հերթին։ Եվ մենք մեր տղաներին նորից ողջունելով, ուզում եմ նաև դրանից բխած պարոն Մելիքյանի տրամաբանության շարունակությամբ ասել. Ան օրինականը մեքենաները պահելը մարդկանց, եւ ուղղակի հիմա թեթև զգուշացում եմ ըղում պարոն Խուդինյանին, ում ենթակայության ներքո են գտնվում։ Անցյալ օրն ասել եմ, հիմա էլ եմ ասում, դեռ զգուշացումով եմ ասում, օրենքի սահմաններում այն ինչ որ պահանջվածը առանց ձեր կողմից իրավախախտում անելու պետք է մարդկանց մեքենաները վերադարձնեք, մենք այլ տիրույթ խոսակցության չմտնենք։ Եվ սա ասում եմ պարզապես, անշուշտ համապատասխան դիմումներն էլ կլինեն, արդեն մեր փաստաբաններն էլ կզբաղվեն, մեր իրավապաշտպաններն էլ նաև այդ հարցով կզբաղվեն։ Իսկ ցավալիորեն պետք է անդրադառնամ, որ հատուկ վերաբերվում կա արցախցիների նկատմամբ, բոլոր հնարավոր տարբերակներով փորձ է արվում ճնշելու մեր հայրենակիցներին, մեր քույրերին ու եղբայրներին, բոլոր հնարավոր ու անհնար, մինչև անգամ փողոցային տարբեր աստիճաններով ու մակարդակներով, մինչև անգամ հնչում են խոսքեր, որ ձեզ հյուրի պես պահեք։ Եվ սա, երբ որ մենք կճշտենք, թե ովքեր են ասել, դրա մասին կխոսենք։ Արդեն պարոն Մելիքյան նշեց, որ մեր Ստեփանակերտի և Մարտակերտի քաղաքապետները կալանքի մեջ են, մարդկանց կյանքը կործանել են եղածով, հանկարծ ինչ-որ գույքի մասին խնդիրներ են հարուցում, սա պարզ չի, որ ճնշում բանեցնելու մեթոդը։ Եվ այդ պատճառով վաղվա մեր անելիքը հետևյալն է, ես գնալու եմ առավոտ ժամը 10-ին այցելելու քնչական կոմիտե, ես ասել եմ, որ գնալու եմ, ովքեր կգան շատ բարի են ջեկել, շատ լավ կլինի, որ գան, հավաքվենք եւ գնանք քնչական կոմիտե։ Առավոտ ժամը 10-ին լինելու ենք, այս անգամ կատակ չեմ անում, ճիշտ եմ ասում, լինելու ենք Արաբգիր Սուրբ Խաչ եկեղեցու բակում ենք հավաքվելու, որովհետեւ այնտեղից մոտը, եւ Սուրբ Խաչ եկեղեցու բակում հավաքվելու ենք, եւ այնտեղից բարձրանալու ենք քնչական կոմիտե։ Մեր պահանջները ինչ են լինելու, տեղում կասեմ, եւ
հստակ կերպով այն ինչ որ տեղի ունենում այս օրերին դրան որոշակի կամ պատասխանը կտան կամ մենք այլևս ազատ կլինենք գործելու։ Ուրեմն շատ կարևոր է մեզ համար, ես ուղղակի ուզում եմ այցելել, հնարավորություն կունենանք երևի հանդիպելու, խոսելու, վստահ եմ հիմա ոստիկանական շարքերը լցնելու են քննչական կոմիտեի դիմացը, կտեսնենք որտեղ ինչ կլինի։ Ամեն դեպքում մենք պահանջելիք ունենք, հարցադրումներ ունենք և որոշակի գործողություններ ունենք։ Հետևաբար վաղը առավոտյան ժամը 10-ին լինելու ենք Արաբկիր, Սումխաչ եկեղեցու բակում կհավաքվենք և այնտեղից կշարժվենք քննչական կոմիտե։ Սա այսպես, առաջկա օրերին նաև կասեմ հաջորդական օրերին ինչ կլինի, այո մենք ծրագրել ենք Վանաձոր գնալու, դե գիտեք, նոր մարզպետը ինչ շատ մտերիմը, շատ-շատ մտերիմը լոր մարզպետը և գնալու Վանաձոր առիթ կլինի, միգուցե իրեն էլ կտեսնեմ, ուրեմն Վանաձոր կասեմ որ օրը, այդ ընթացքում ծրագիր ունենք Վարդենիս կամ այդ կողմը Սևանի ավազան այդ տարածքում և Սյունիք գնալու, որովհետև ասեմ ինչում, որովհետև Տավուշից սկսած մինչև Մեղրի այս աղետի շարունակականությունը տեղի ունենալու, ամբողջությամբ այս մարդիկ իրենց հակաօրինական, հակասահմանադրական հանցանքը չեն սահմանափակվելու միայն սոսկ Տավուշով ամփոփելու։ Եվ սա հետևաբար, երբ մենք ասել ենք Տավուշ դանուն հայրենիքի, ամբողջ մեր պետության և հայրենիքի խնդիրն է, ամբողջ, հետևաբար պետք է, որ գնանք, այցելենք, տեսնենք, խոսենք մարդկանց հետ, իրազեկենք, նշենք և այդ հարցադրումները բարձրացնենք, իրենց ևս, եթե որևէ կերպով հարցեր ունեն այդ մարդիկ, մեր հայրենակիցները, այդ հարցերի լուսաբանումները տալ և այսպես շարունակ նաև մտածեն, որ միայն Երևանում չեն ինչ-որ տեղի ունեցող գործողությունները, այլ ամբողջ մեր Հայաստանի Հանրապետությունում։ Եվ առաջիկա մեկ շաբաթվա մեջ մենք կասենք նաև այն մեծ հանրահավաքի մասին, որը տեղի է ունենալու, անխուսափելիորեն տեղի է ունենալու, և դա լինելու է նաև մեր այն կոնկրետ քայլերի հիմնական իմաստով դեպի հաղթանակ տանող կարևոր հանգրվանը։ Շնորհակալություն բոլորի, ժողովուրդներ։ Միասին աղոտքով ամփոփենք և ավարտենք այս երեկոն։ Հանունով և Օրդվով և Օգուն Սրբով, ամեն։ Պահապան ամենայնի Քրիստոս, աչքո Հովանի լիցի վերամեր, իտվեի գիշերի, ինստի լիտան, իգնալի ճանապար, ինընջել և իհարնել, զիմի երբեք սասանեցայց, և ողորմյա քո արարածուց և ինձ բազմամեղից, ամեն։ Գիշեր բարի բոլորի, ժողովուրդ ջան, ուժեր և լավ լուսավոր առավոտ։